Հրադիրի օրվա նիստում 3 տասնյակից ավելի որոշումներ են գումարած վարչապետի հանձնարարականները։ Զբոսաշրջության ոլորտում լրացուցիչ քայլերի կարիք կա։ Ավիափոխադրումների ու երկիր այցելողների թվի աճը լավ է, բայց պետք է մտածել խթանող քայլերի մասին, ասել է Կարեն Կարապետյանը։ Կաբինետին հանձնարարել Հայաստան ժամանողների համար վիզային ռեժիմը պարզեցնել։ Խորդոր կրթության նախարարին մարզպետներին նոր ուսումնական տարվա մեկնարկին ընդառաջ մինչև օգոստոսի 25-ը պետք է ավարտված լինեն բոլոր դպրոցների շինաշխատանքները։ Հեռավոր համայնքների դպրոցներն էլ ուսուցիչներով համալրելու մասին մտածեն հիմա։ Հրատապ լրացում ուներ պաշտպանության նախարարը։ Մեկը վերաբերում է սահմանամերձ համայնքների աշակերտների բոլոր դասակրքերի փոխհատուցման խնդրի լուծմանը, և երկրորդը սահմանամերձ համայնքների ուսանողների այդ ուսման վարձերի հատուկ մեխանիզմի ներդրմանը։ Շատ լավ։ Փոխվում է սոցպաթեթով տրամադրվող բուժօգնության կարգը։ Պետությունը փողը ոչ թե հիվանդանոցներին, այլ ապահովագրական ընկերություններին է տալու։ Սեպտեմբերի 1-ից սոցպաթեթի շահառուները կարող են ապահովագրականներին դիմել և ընտրել, թե կոնկրետ որ բուժհաստատությունում են ուզում բուժվել։ Առողջապահության նախարարը վստահեցնում է, ֆինանսավորումն սպառվել է, սպասեք մինչև ձեր բուժման հերթը հասնի նախադասությունը, քաղաքացիները էլ չեն լսելու։ Որ հիվանդանոց էլ դիմեն, գումարը քաղաքացու ետևից կգնա հենց այդ բուժի նարկ։ Իդեպ, կլինիկայից ուղեգրի կարիք էլ չկա, միայն անձնագիր է պետք։ Ծրագիրն առայժմ պիլոտային է։ Մենք վստահ ենք, որ քաղաքացին ինքը ընտրում է այն բուժ հաստատությունը, որտեղ ուզում է բուժվել։ Այո։ 3 ամիսա մենք այդ դեղորայքը ընդունում ենք, ամեն ինչ է լավ։ Հայաստանն առանց հեպատիտ C-ի ծրագիրը 2 ամիս է ինչ գործում է։ Այս թղամարդը Իսրայելում է լսել թանկարժեք բուժումը, Հայաստանում անվճար է։ Հակավիրուսային բուժում ստացել է ավելի քան 1000 հիվանդ։ Քանի հոգի մեր երկրում վիրուսային հեպատիտ ունի, պարզ չէ։ Առողջապահության պատասխանատուները տեղյակ են միայն թանկարժեք հետազոտություններով անցած ու վիրուսը հայտնաբերած 2100 քաղաքացիների մասին։ Այսօր աշխարը հեպատիտի դեմ պայքարի օրն է նշում։ Պետերգամուտների կոմիտեն առանձնացրել է ռիսկային հարկ վճարողներին, նրանք առաջիկայում կլինեն տեսուչների դիտակետում։ 100 միլիոն և ավելի շրջանառություն ունեցող տնտեսվարողներին հորդորում են վճարել տարվա առաջին 6 ամսվա չվճարած հարկերը։ Հակառակ դեպքում կկիրառեն գործիքներ հարկերից խուսափելու համար, ծույլ տուգանքներից մինչև քրեական գործեր։ Բոլորը պետք է վճարեն բոլոր հարկերը։ Պետքի հրահանգնեմ, մենք ոչ մի կերպ չենք խոչընդոտում և չենք միջամտում բարեխիղճ հարկ վճարողի գործունեության։ Մեզ համար շատ կարևոր է նոր մասնաճյուղեր ունենալ, ավելի ժամանակակից ու բարելավված պայմաններով։ Այս ամենը թույլ կտա մեր հաճախորդներին ավելի որակյալ ծառայություններ մատուցել։ Հիմնանորոգումից ու ամբողջական վերազինումից հետո վերաբացվել է Կոնվերս բանկի մեծամոր մասնաճյուղը։ Հոգևորականի օրհնությունից հետո Կոնվերսի անձնակազմ ու հաճախորդները շամպայնով են շնորհավորել միմյանց։ Վերաբացված մասնաճյուղում բանկն առաջարկում է ունիվերսալ ծառայություններին գրկում փաթեթ, ավանդ, վար, կարտաժուրթի փոխանակում, տեղական միջազգային փոխանցումներ։ Հաշվի առնելով տարածաշրջանում գյուղվարկերի պահանջարկը, մշակվել ու մեծամորի մասնաճյուղում սպասարկողներին առաջարկում են արտոնյալ ու ճկուն գյուղվարկեր, առավելագույնը 20 միլիոն դրամ կամ համարժեք արտարժույթով։ Մարման ժամկետը մինչև 60 ամիս է, իսկ տարեկան տոկոսադրույքը կախված արժույթից սկսվում է 8-12% տարեկան դրույքաչափից։ Հաճախորդներին լավ պայմաններ առաջարկելու ու բարեկարգված սրահներում սպասարկելու գործը շարունակական է։ Մինչև տարեվերջ Կոնվերսը նաև նոր մասնաճյուղեր կգործարկի Երևանում ու մարզերում։ Շուրջ 3 տարի է սպասարկում ենք մեծամոր քաղաքի Կոնվերս բանկի մասնաճյուղում, ամբողջ անձնակազմը մեզ սպասարկում է արագ, որակյալ ձևով, և չեն թողնում, որ ավելնալ րոպե անգամ սպասեցնենք։ Իջևանում նոր մանկապարտեզ է կառուցվում հիմնակարի տեղադրման ու հիմնարկեքին Հայաստան հիմնադրամի ամերիկահայ բարերարներից Հարթունյան ամուսիններն էին մասնակցում իրենց փոքրիկների հետ։ Իջևանցի տարեկիցները եկող տարի արդեն կարող են նոր ու հարմարավետ մանկապարտեզ հաճախել։ Այն կառուցվելու է 5-8-րդ մանկապարտեզի բակում, շենքը 150 տեղ կունենա։ Բացմանը Հայաստան հիմնադրամի ղեկավարը հրավիրում է բոլոր թերահավատներին, որ համոզվեն բարերարների գումարները չեն փոշիանում։ Իդեպ, Իջևանի քաղաքապետարանն է ծրագրի համաֆինանսավորողը։ Քաղաքը մանկապարտեզների գերծանրաբեռնվածության խնդիր ունի, 8-րդում նաև հարևան գյուղերի երեխաներն են։ Անընդհատ, այսպես ասած, կարիք ունենք նոր մանկապարտեզների բացման։ Մենք առաջին ընդունելությունն ենք անում
Արցանց կրթություն նրանց համար, ովքեր արդեն աշխատանք ունեն եւ չունեն ժամանակ մագիստրոսական կրթության համար։ Միայն Միացյալ Նահանգներում օնլայն կրթություն առաջարկող 2500 բուհ կա։ Հայաստանում առաջինն ու առայժմ միակը Պետական Կառավարման Ակադեմիան է։ Տարիքային սահմանափակում չկա, կարող ես աշխատանքդ պահպանել զուգահեռ մասնագիտանալ օրինակ նախագծերի կառավարման ոլորտում։ Մագիստրոսական կրթության ողջ ընթացքն օնլայն է, անձամբ պետք է ներկայանալ միայն վերջում քննություններին։ Այսպես հնարավոր է նայել ժամանակ ու նաև փող։ Գինը ավելի էժան է, մատչելի։ Այս տարի երևի մի տոն ու կես, մի տոն ու 100 կիլո կստանա։ Մեղվապահների տարվա ամենակարծր սեզոնը մեղրաքամը սկսված է ցոլակ պապը 50 տարում 20 մեղվա ընտանիքը դարձրել է 170-ը։ Մեղրաքամի գործին ամբողջ Գերդաստանն է մասնակցում։ Նույնիսկ թորն է Մոսկվայից օգնելու եկել։ Գեղարքունիքի մարզի մեղվաբույծների միությունում հաշվառված է մոտ 42,000 մեղվա ընտանիք։ Մեղվապահները մշտական գնորդներ ունեն, բայց կազմակերպված իրացումը խնդիր է, հատկապես նրանց համար, ովքեր առատ բերքի ակնկալիք ունեն։ Հուլիսի 27-ին Նազդակ OMX Արմենիայի հարթակում արտարժույթի առուվաճարկ չի իրականացվել։ Հուլիսի 28-ի համար տարադրամային շուկայում ձևավորված միջին փոխարժեքներն ըստ կենտրոնական բանկի հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար արջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։